վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Վարչապետը նշել է, որ հայկական կողմը հետաքրքրված է տարածաշրջանում բոլոր տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակմամբ, հիմնվելով կողմերի սուվերենության և իրավազորության վրա, որոնց տարածքներով այդ հնարավոր ենթակառուցվածքներն անցնում են։ Փաշինյանը և Օվերչուկը քննարկել են երկաթուղային հաղորդակցության վերականգնմանը վերաբերող հարցեր։ Մինչև վարչապետի հետ հանդիպումը Ռուսաստանի փոխվարչապետը հանդիպել է նաև Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Քննարկել տնտեսական գործակցության միջազգային հանձնաժողովի աշխատանքների շրջանակներում հայ-ռուսական հարաբերությունները և ԵԱՏՄ ձևաչափում գործակցության զարգացման առնչվող հարցեր։ Ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանը ազգային ժողովում Հայաստանի 2022 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին նախագծի ներկայացման ընթացքում խոսել է Gini-ի գործակցից, որը բնութագրում է երկրում ստեղծված արժեքի բաշխման համաչափությունը հասարակության տարբեր խմբերի միջև։ Հովանեսյանի խոսքով, եթե ցուցանիշը մոտ է 0-ին, ապա հարստությունը բաշխվում է համաչափ, եթե ցուցանիշը մոտ է 1-ին, ապա ծայրահեղան համաչափ։ Հայաստանն այս ցուցանիշով ամենացածր երկրների շարքում է։ 2021 թվականին այդ ցուցանիշը կազմել է 0.2700-ական։ Վրաստանի ցուցանիշը 0.34 է, Շվեդիայինը 0.28, իսկ Ֆրանսիայինը 0.3, ասել է Հովանեսյանը։ Ֆինանսների նախարարը կարևոր ցուցանիշ է համարել նաև աղքատության էլաստիկության ինդեքսը, որը ցույց է տալիս, թե 1%-ային կետով համախառը ներքին արդյունքի աճը որքան է ազդում աղքատության վրա։ Մեր երկրի պարագայում վերջին տարիների ցուցանիշների վերլուծությունը ցույց է տալիս, որ 1%-ի ՀՆԱ-ի աճը հանգեցնում է 1%-ով աղքատության նվազմանը։ Հովանեսյանը վստահություն է հայտնել, որ 2022 թվականի աղքատության ցուցանիշի հրապարակումից հետո կարձանագրվի աղքատության ցուցանիշի նվազում։ Հայաստանի ֆինանսների նախարար ազգային ժողովում անդրադարձել է նախորդ տարի Հայաստանի գրանցած տնտեսական բարձր աճին նպաստող գործոններին և դրա ուղղությամբ կառավարության ձեռնարկած քայլերին։ Հովանեսյանի խոսքով դրանցից առաջինը հարկաբյուջետային քաղաքականությունն է, երկրորդը՝ կառավարության ռազմավարական նշանակության տարբեր ոլորտներում իրականացրած բարեփոխումները։ Հովանեսյանը նշել է նաև, որ Հայաստանը հրաշալի վայր է ապրելու և ստեղծագործական աշխատանքով զբաղվելու համար։ Կոռուպցիայի ցածր մակարդակը, պետական կառավարման համակարգի արդյունավետության աստիճանը, հարկային բարենպաստ միջավայրը, ֆինանսական կայուն համակարգը, արագ զարգացող հանրային ենթակառուցվածքները և բազմաթիվ այլ գործոններ գրավիչ են դարձրել մեր երկիրը հազարավոր զբոսաշրջիկների, օտարերկրացիների, այդ թվում ռուս ռելոկանտների համար։ Նախարարի խոսքով Հայաստանը միշտ հայտնվում է Ռուսաստանի արտագաղթողների առաջին եռյակում։ Արժույթի միջազգային հիմնադրամի գործադիր խորհուրդը հաստատել է ընթացիկ պահուստային ծրագրի առաջին վերանայումը, որով Հայաստանի համար հասանելի է դարձել շուրջ 24.5 միլիոն դոլար ծավալով 18.4 միլիոն հատուկ փոխարելիության իրավունք։ Ծրագիրն ունի կանխարգելիչ բնույթ և միտված է ապահովելու կառուցվածքային բարեփոխումների իրականացման շարունակականությունը, աջակցելու մակրոտնտեսական, ֆինանսական և հարկաբյուջետային կայունության պահպանմանը։ Արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացուցիչների գնահատմամբ ծրագիրն ընդհանուր առմամբ գտնվում է կայուն իրականացման փուլում։ Վերանայման պահի դրությամբ հարկաբյուջետային և դրամավարկային քանակական ցուցանիշների թիրախները պահպանվել են և լավ առաջընթաց է գրանցվել կառուցվածքային բարեփոխումների իրագործման ուղղությամբ։ Արժույթի միջազգային հիմնադրամի փորձագետների կողմից բարձր է գնահատվել Հայաստանի 2022 թվականի տնտեսական կատարողականը, առանձնացնելով երկնիշ տնտեսական աճը, պայմանավորված սպառման և արտաքին պահանջարկի բարձր մակարդակով, ինչպես նաև կապիտալի և միգրանտների մեծ հոսքերով։ Կարևորվել է նաև հարկաբյուջետային դիրքի բարելավումը, բյուջեի պակասուրթը նվազել է մինչև 21%, իսկ կառավարության պարտքնա հարաբերակցության մակարդակը 14%-ային կետով մինչև 46.7%, ինչը պայմանավորված էր պակասուրթի կրճատմամբ, անվանական բարձր տնտեսական աճով և դրամի արժևորմամբ։ Հայաստանի 2023 թվականի տնտեսական հեռանկարները արժույթի միջազգային հիմնադրամի կողմից ևս դրական են գնահատվել, չնայած գլոբալ ու տարածաշրջանային ռիսկերի առկայությանը։ Ակնկալվում է, որ ՀՆԱ-ի աճի տեմպը կդանդաղի, սակայն սպառման և ներդրումների բարձր մակարդակի պարագայում կպահպանվի 5.5%-ի մակարդակում։ Ակնկալվում է նաև, որ գնաճը կկայունանա և կպահպանվի կենտրոնական բանկի թիրախի սահմաններում։ Գոշ գյուղում առաջին սուբվենցիոն ծրագիրը ճանապարհաշինական է, կտուֆապատվի գյուղամիջյան 4 ճանապարհ, մոտ 1400 մետր ընդհանուր երկարությամբ։ Շինաշխատանքներն արդեն մեկնարկել են երկու հատվածում, 76 միլիոն դրամից ավելի ընդհանուր արժեքով սուբվենցիոն ծրագրի 60%-ը պետության մասնաբաժինն է։ Ընտրվել են ավելի բարդ ռելիեֆով և տեղումներից ամենից շատ վնասվող ճանապարհները։ Թեկությունները շատ են համայնքային ճանապարհների, երկար տարիներ անընդհատ կրունտային աշխատանքներ են կատարել, բայց եւ թեկություններից կախված առատանձրևների ժամանակ այդ ամբողջը քշել տարելա և այդ 1400 գծամետրի մեջ կատարում է 4 հատվածում, որով ամենաբարձ ճանապարհներն են եղել, համ գերեզմանների ճանապարհն Ալավանում, համ թաղամաստանող ճանապարհ։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 1%-ով, կազմելով 1 բարելի դիմաց $75.04. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գինն աճել է 0.9%-ով եւ կազմել բարելի դիմաց $70.04. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունիսի 14-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 386 դրամ 60 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 417 դրամ 76 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 60 լումա։